Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգոն նախագահ, արգելի պատգամավորներ, ձեզ ներկայացվող օրենսդրական փաթեթը մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտի կարևորագույն կարգավորումներ է նախատեսում և մենք առիթ ենք ունեցել մանրամասն քննարկվել ներկայացված օրենսդրական փաթեթի ովանդակությունը և դրա հետ կապված առանձնահատկությունները այս դահլիճում հունվարի 24-ին գլխադասային հանձնաժողովի նախաձեռնությամբ հրավիրված հանրային լսումներում։ Այդուհանդերձ, օգտագործելով այս առիթը, ևս մեկ անգամ կուզեի մատնանշել այն հիմնական կարգավորումները, որոնք բերում է օրենսդրական այս նոր փաթեթը։ Նախ և առաջ մենք իրականացնում ենք ոլորտի համապատասխանեցում միջազգային ընդունված չափորոշիչներին, դա սկսելով հասկացությունների սահմանումներից, և այստեղ մեր ուշադրությունը պետք է հրավիրեմ հենց մասնագիտական կրթություն և ուսուցում տերմինի վրա, որով մենք ոլորտը կոչում ենք այն ձևով, ինչ ձևով որ դա ընդունված է իրականացնել և ինչ ձևով որ այս ոլորտը հասկանալի է նաև միջազգային կրթական տարածքի համար։ Միևնույն ժամանակ մենք միասնականացնում ենք այս ոլորտում գործող ուսումնական հաստատությունները, թողնելով քոլեջը իբրև ոլորտում գործող հաստատությունների միակ տեսակ և տարբերակելով արհեստագործական ու միջին մասնագիտական կրթական ծրագրերը։ Կարևորագույն փոփոխություն է այն, որ աշխատանքի վրա հիմնված ուսուցումը սրանով ինստիտուցիոնալ ներդրվում է ոլորտում և դառնում է կրթության կազմակերպման հիմնական ձև։ Ընդ որում, օրենսդրությունը կարգավորում է ոչ միայն աշխատանքի վրա հիմնված ուսուցման ձև, որոնք հնարավոր են, այլ նաև նկարագրում է կառուցվածքը, առանձնացնելով դուալ կրթության համակարգող մարմինը, ինչպես նաև տարբեր գերատեսչությունների և կառույցների գործառույթները այս նոր գործող կազմակերպական կառուցվածքում։ Շատ կարևոր է, որ մենք նորովի և նոր որակով ենք ոլորտում նկարագրում սոցիալական գործընկերության տրամաբանությունը, մասնավորապես ընդգծելով մասնավոր կազմակերպությունների հետ համագործակցության նոր ձևաչափերը, որոնք կարող են դրսևորվել ընդհուպ միջև հաստատությունների համատեղ կառավարման մոդելները։ Ամբողջությամբ վերանայվում է կրթական ծրագրերի կառուցվածքը, դրանք հիմնվելու են վերջնարդյունքների վրա, բխելու են ազգային և ոլորտային շրջանակներից, ոլորտում գործելու է կրեդիտային համակարգը, ինչը նաև էապես մեծացնելու է շարժունության հնարավորությունները։ Ամբողջությամբ փոխված է նաև կառավարման համակարգը, այստեղ նախատեսված է մասնակցային, թափանցիկ և հաշվետվողական համակարգ, ինչպես նաև հաստատությունների տնօրենների համար դրված է զարգացման ծրագրերի անհրաժեշտ պահանջը, որը նաև նախատեսվում է համապատասխան մոնիտորինգի արդյունքներով դարձնել շատ ավելի հրապարակային։ Վերանայվում է նաև ոլորտում լիցենզավորման գործընթացը։ Նախատեսված է երկաստիճան համակարգ, որտեղ լիցենզավորման ենթակա կլինի թե ընդհանրապես գործունեության թույլ տվությունը և թե այնուհետև արդեն բուն կրթական ծրագրերի իրականացումները։ Ամբողջությամբ փոխվում է ֆինանսավորման համակարգը։ Ոլորտում ներդրվելու է մեկ ուսանողի հաշվով ֆինանսավորման մեխանիզմը, որը կխթանի հաստատությունների միջև մրցակցությունը, նպաստելով կրթության որակի բարձրացմանը։ Ինչպես նաև ուսանողների համար ֆինանսավորման հիմնական ձևը դառնալու է կրթաթոշակի միջոցով ֆինանսավորումը, և որը կարևոր է, կրթաթոշակային ֆինանսավորման քաղաքականությունը պլանավորվելու է ավելի միջնաժամկետ ու երկարաժամկետ կտրվածքով, որպեսզի ոլորտում նաև դիմորդները ունենան բավարար տեսլական և կարողանան ճիշտ որոշումներ կայացնել։ Ամբողջությամբ փոխվում է վարչական և մանկավարժական անձնակազմերի մասով առկա քաղաքականությունները, նախատեսվում են մասնագիտական զարգացման և վարչատրության փոխկապակցված համակարգեր։ Ոլորտում արդեն այս տարվանից կգործի կամավորատեստավորման համակարգը, որի պարագայում կգործի նույն ձևաչափով խրախուսման հնարավորությունը, դրույքաչափը դառնալով 200,000 դրամ և դրան ավելանալով նաև 30-50% հավելավճարը։ Ամբողջությամբ վերափոխվում են նաև ուսանողների և ունկնդիրների իրավունքներն ու պարտականությունները։ Հատկապես հաշվի առնելով, որ մենք խոսում ենք աշխատանքի վրա հիմնված ուսուցման մասին, այստեղ կարևոր է նաև քննարկել այնպիսի հարցեր, ինչպես նրանց հնարավոր ապահովագրումն է աշխատանքի ուսուցման գործընթացը հասկանալով, ինչպես նաև լեգիտիմացվում է ուսանողական տարբեր կառույցների և միավորումների ուսանողական ինքնակառավարման մարմինների գործունեությունը։ Եվ ինչը շատ կարևոր է, այս համակարգում մենք նույնպես գնում ենք ամբողջական ներառականության ապահովման և նախագծով ապահովված է համընդհանուր ներառական կրթության ներդրման բոլոր գործիքակազմներն ու անհրաժեշտ ներդրումները, որոնք արդեն, կարծում եմ, առաջ կբերեն նաև մեր բոլորի համար ցանկալի փոփոխությունների։